Սիրելի հայրենակիցներ, սիրելի գործընկերներ, պարոն քաղաքապետ, այսօր ոչ թե ուզում եմ ելույթ ունենալ, այլ ուզում եմ նաև կոչերով հնչեցնել մեր համակարգացիներին։ Շատ լավ է, որ աղբավայրեր, նոր աղբավայրեր են կառուցում և վերամշակման հարցերով էլ շուտով երևի արդեն կսկսենք վերամշակման գործարաններ բացվել, որտեղից պետական հանածոներ դուրս կգան, բայց ես ուզում եմ իրականում մի հատ հիմա կոչերով սկսել։ Սիրելի հայրենակիցներ ջան, սիրելի ժողովուրդ, եթե դուք սիրում եք ձեր հայրենիքը, իհարկե ոչ բարեխիղճ մարդկանց այս խոսքը վերաբերում, եթե սիրում եք ձեր հայրենիքը, սիրում եք ձեր երեխաներին, մտածում եք ձեր երեխաների առողջության մասին, մի աղտոտեք մեր Հայաստանը, մեր երկիրը, մեր գետերը։ Ինչքան կարելի է ասել, որ ախ մի թափեք փողոցներ, ախ մի թափեք գետեր, ինչքան կարելի է դրա մասին խոսալ։ Ես 4 տարի իրականում այդ մասին շատ եմ բարձրաձայնել, բայց այլ տեղը չի շարժվում, քանի որ համ մեր համակարգացիները ականջալուրջ էին լինում և կարծում եմ այդ ջրերի գետարներով և գետերով զբաղվող կազմակերպությունները, որովհետև ես հենց հիմա տեսանյութ եմ ցույց տալի պարոն քաղաքապետին, ինքը տեսնում է ինչ է կատարվում, երեկ էլ լսեցի H2-ով, որ առողջապահության ոլորտից վիրուսոլոգ, պրոֆեսոր է կարծեմ, կներեք անազգանուն չեմ կարող հնչեցնել, ասում էր, որ նոր տեսակի վիրուս է մտնում Հայաստան և ամբողջ աշխարհ, որի անունն է կապիկի ծաղիկ, այս կորոնայի սպրծանք հիմա էլ կապիկի ծաղիկ։ Այս կապիկի ծաղիկի մասին տեղեկացնում էր, որ համաշխարհային առողջապահությունը չի միջևերջ բացահայտում, որ դրան ունի շատ տեսակներ, որոնք ամենավատ տեսակը, որ մոծակի միջոցով և սեռավարակների և տարբեր միջոցով մարդուս մարդու է անցնում և միջև անգամ քաղցկեղ է առաջացնում մարդկանց մոտ, որը շատ վտանգավոր վիրուս է։ Եվ վերջում ասած, որ դա մոծակներից էլ է անցնում։ Հիմա այս տեսանյութը, որ պարոն քաղաքապետը տեսնում է, այդտեղ համ առնետներն է շատ, համ մոծակներն է շատ, այդտեղ էլ բավականին մեծ թաղամասը, 2 ընտրատեղամաս 4000 մարդ է բնակվում, դա ընտրողների մասն է խոսքը, բայց ինչքան երեխաներն ապրում։ Սիրելի հայրենակիցներ ջան, ժողովուրդ, չի կարելի, մենք տուրիստներ ենք, գալիս են տուրիստներ մեր երկիր, տեսնում են այդ կեղտոտ իրավիճակը, տեսա մոտորերս, ինչ որ Ռուսաստանից եկած տուրիստներ գնացել են Սևանը մակնելու, բա մեզ համար ամոչի, բա ինչքան կարելի ասել։ Ես պարոն քաղաքապետ, խնդրում և առաջարկում եմ ձեզ և պարտադրում եմ որպես ավականի, մի գուցե կոշտ եմ խոսում, մի գուցե կոպիտ եմ հնչեցնում, վերեք մեթոդաբանություն մտցնենք այդ մարդկանց պարջելու միջոց, որ այդ մարդիկ հասկանան, որ չի կարելի, որովհետև խայտարակ են անում մեր երկիրը ուրիշ երկրներում, տեղից խայտարակված վերջացած է, հիմա ավելի շատ խայտարակելու են, որտեղ տուրիստները գարցեն մեր հարևանությամբ բավականին ռուսներ են արդեն ապրում, նրանք ամեն օր այդ հատվածով անցնում դառնում են, մարդ անհարմարա զգում իր տուն մարդ հրավիրի, որովհետև ովքեր գետի մոտ ապրում են, իմ ասածը լավ հասկանա, թե ինչ է նշանակում։ Ոնց հասկացա, պարոն Գաջյան, դուք էլ եք գետարին մոտիկ ապրում, խնդրում դուք էլ ընդհաստվեք այս հարցին, մենակ սա իմ հարցը չի, ամբողջ մի Երևանի հարցը, որտեվ Երևանի 16 կիլոմետր, մենակ 18 կիլոմետր Երևանի մեջով անցնում գետերը, այս հարցին լուծում է պետք տալ, պետք է պատժամիջոցներ, չեմ անում, թո թաղապետարաններն են, չեմ անում, հատուկ վարչություններն են, միջոց գտնենք, բերենք օրենքով մի հատ նախագիծ բերենք, որ չեմ անում, այդ մարդկանց կարգի իրավիրենք, բարեխիղճ մարդկանց մասնակ, և կոչ եմ անում բարեխիղճ մարդկանց, որ սիրելի հայրենակիցներ, տեսնում եք այդ մարդկանց, ովքեր այդպիսի գործողությունով է զբաղվում, աղբ են թափում մեր երկիրը, աղտոտում են, չգիտես խիչ սիրելով են այդ ամեն ինչն անում, եթե մարդ սիրի իր երկիրը, չի կարող սենց մի բան անել, թող նրանց ձեռքը բռնեն, ամոթանք տան, չգիտեմ, նկարեն խայտարական են, ես չգիտեմ էլ ինչ մեթոդաբանություն կարելի է կիրառել, որ մարդիկ հասկանան, որ պետք է սիրել մեր հայրենիքը, հայրենիքը սկսում է մեր տներից, եթե մենք մեր տունը չենք սիրում, մեր երեխաներին չենք սիրում, չհասկանալով, որ այդ գետերը գնում են և գյուղացիներն են ոռոգում, այդ բերքը նորից գալիս է իրենց ընտանիք, նորից իրանք այդ նույն բանը աղտոտում են։ Ես չեմ հասկանում, չեն մտածում իրենց երեխաների մասին, լավ մեր մասին չեն մտածում, ովքեր գետերին մոտիկ են ապրում, իրենց երեխաների մասին չեն մտածում, ես խնդրում եմ հիմա բոլորը միասին մատ կոչ արեք այդ մարդկանց, որ այդ մարդիկ
Մենակ ես չխոսամ, որ որպեսի վատամարդ կամ լավամարդ դառնամ։ Ես իմ հայրենիքը շատ եմ սիրում եւ ուզում եմ, որ բոլորը արտահայտվեք այս հարցի շուրջ։ Բավական է, հերիք էլա, բոլը լավ։ Տամ։ Պարոն Սենջան, կարող ենք ես էլ վիդեոներ ունեմ, կարող ենք իրար հետ տնակումն է ավելի վատ, բայց վստահեցնում եմ հեռախոսի մեջին է ավելի վատ, հա։ Ես իծաղալու բան չեմ ասում, պարոն Սեն, ես լիովին 100%-ով, 200%-ով ձեր հետ լիովին համաձայնեմ, որ մենք աղտոտում ենք ու եթե այդ աղբը նետում են ջուրը եւ մտածում են այդ ինչ որ ձեր չի անդրադառնալու այդ մարդկանց ընտանիքների վրա, չարաչար սխալվում են։ Նույն Երևանյան լճից Արարատյան դաշտավայր ռոռոկման ջուր ա գնում, որտեղ ռոռոկվում են բազում հողակտորներ, որտեղ տարբեր բաներ ա աճեցվում, հետո դրանք գալիս են Երևան, Երևանում կան նաեւ, հա, այդ դուրս ապօրինի առևտուրը, այսպես կոչված մի մասը խանութներ են գնում, դրանից հետո մենք այդ սնունդը ուտում ենք, հետո գնում ենք հիվանդանոց ու այդպես ցիկլը ապահովում են։ Եվ առաջի հայացքից մտածում ենք, որ դա մեզ չի վերաբերվում, բայց վստահեցնում եմ ձեզ, եթե ամենեկս մեր շուրջ բոլորը նայենք, ընտանիքներում, ընկերներում, հա, կտեսնենք, որ բավական հիվանդ մարդիկ կան ու այդ հենց այնպես ոչ մի բան չի լինում։ Այո, պարոն Ներսյան, եւ դա էր պատճառը, որ մենք առաջարկություն ենք ներկայացնելու, որ աղբի նետման համար ոչ թե 5000 դրամ վարչական պատասխանատվության ենթարկեն, այլ 50000 դրամ, եւ նախագիծը ըստ պայդրությամբ պետք է ներկայացնեն կառավարություն, կարծում եմ, որ մինչև հաջորդ ուրբաթ օրը կներկայացնենք, որպեսզի վարչական իրավախախտումների մասին օրենքում փոփոխություն տեղի ունենա։ Այո, եւ նույնպես ես հորդորում եմ, որ քաղաքացիները պետք է հսկեն նաեւ քաղաքացիներին, որպեսզի քաղաքը չախտոտեն, դա մար քաղաքապետարանը ինչքան էլ ուզենա իր ամբողջ ռեսուրսով հնարավորություն չի ունենալու բոլոր ախտոտողներին պատասխանատվության ենթարկելու։ Այո, վստահ եմ, որ մեր հայրենիքը մենակ մեր Շեմի մոտի կաֆելով չի սահմանափակվում, հա, եւ պետք է նաեւ են առաջ եւ պատասխանատվություն վերցնել, որպեսզի կարողանանք համատեղ ուժերով այն խնդիրները, որոնք կան, դրանք լուծենք եւ նոր խնդիրներ չստեղծենք մեր համար, մեր սերունդների համար։ Պարոն Ներսյան, 200%-ով ձեր հետ համաձայնեմ, այո, եւ շատ ճիշտ կոչ է, որ մեկս մյուսին պետք է ասենք, որ չի կարելի աղտոտել։ Պարոն քաղաքապետ, շնորհակալություն արձագանքելու համար եւ քնտրեի, որ ասեք գոնե այդ ամբայի շլյուզները բացեն, գոնե ջուրը հոսի այդ հոտը չզգան մարդիկ, այդ իրականում չեք պատկերացնի, այդտեղ ես պարոն Արյանն էլ ասա, ահավոր վիճակա։ Թող որ ջուրը հոսում է, հոտ գոնե չի գալի։ Իմ ընկերներն է բոլորը հաստատեն եւ ովքեր գետերի մոտ ապրում են, բոլորը հաստատեն, որ ջուրը հոսում է, այդ հոտը չի գալի, այդ աղբն էլ այդտեղ չի կուտակում։ Մեկա Խառնարանի մոտ, Հրազդան գետի Խառնարանի մոտ, գետարն ու Հրազդան գետը, որ խառնում են, Խառնարանի մոտ աղբը հանելու հատուկ մի բան տեղ կա, որտեղ սետկա է դրված եւ աղբը հանում են։ Ես ուղղակի խնդրում եմ, էլ չեմ ուզում էլի այս թեմայից շուրջ խոսալ, գոնե թող խոսի այդ հոտը, չզգան այդ բնակչությունը։ Սա իմ անունից մենակ չեմ խոսում, մենակ ես չեմ այդտեղ ապրում, ամբողջ երևանցիների անունից եմ խոսում։ Եվ հիմա նայեք, դուք մաքրել եք, մաքրել տվեցիք, չէ՞, այդ տարածքը։ Հիմա բացենք, կտեսնեք ինչ է այնտեղ կատարվում։ Չէ, այդ վիդեոները, որ ասում եմ ցույց տամ, իմաստն էլ կուտակված է դեպի առաջ։ Ես հավատում եմ ձեզ եւ շնորհակալ եմ, որ ասացիք։ Շնորհակալ եմ, ես էլ ձեր հետ համաձայն եմ։ Ես չգիտեմ ով է պատասխան, պարոն Արայան, ով է այդ շլյուզների համար պատասխանատու մինչև գետարի եւ Երևանյան լճի հետ Հրազդան գետի միացման հատվածում։ Պարոն քաղաքապետ, դա հաջորդում է հայրենի կինոթատրոնի դիմաց, երբ որ Ողջաբերդի առուն եւ գետար գետը միանում են իրար եւ մեկ հյունով արդեն գնում են Հրազդան գետին խառնվելու։ Հաջորդող Երանկյունի հատվածի, որտեղ պարոն Ներսյանն էլ ապրում, այդ հատվածն է։ Ջրային կառույցների ներկայացուցիչ կար, որը կարգավորում էր այդ փականի բացել, փակելը։ Ես չգիտեմ ինչու ընկերություն այնտեղ հերթապա անձ կամ կարգավորող անձ չի պահում, որպեսզի պարբերաբար այդ խնդիրը լուծվի։ Եվ դա պիտի արվի բավականին մեծ ուշադրությամբ, հետ ամեն ինչը չտեղափոխելով Երևանյան լիճ։ Սա էլ երկրորդ վտանգն է լինելու։ Հավանաբար հանձնարարի ընկերությանը, որ այդտեղ վերականգնեն ծառայությունը եւ լրջագույն հսկողություն սահմանեն։ Շատ բարի, պարոն Ականի կարգավորումը այդտեղ իրականացնեն։
Շատ բարի, պարոն Արոյան, պարոն Ներսյան, երկուշաբթի օրը գործակարգավորական մեր գործակարգավորական ներկա է լինում նաև ջոյի ներկայացուցիչը, մենք անպայման այդ հարցը կբարձրաձայնենք և հասկանանք ոնց են կարգավորում։ Եվ ջրային կառույցներ։ Բոլորը լինելու են, կարծում եմ համատեղ լուծում կգտնենք։ Շնորհակալություն։ Երևանցիների անունից ասում եմ շնորհակալություն, եթե այս հարցին լուծում տաք։ Սպասեք, լուծենք հետո։ Շատ բարի ելույթներ չունենք, եզրափակիչ ելույթ